երբևիցե նույնիսկ միջնորդների մտքով չի անցի, որ եթե բանակցությունները մտնեն հենց արդյունավետ բանակցային կուլ, դա հնարավոր է անել առանց Ղարաբաղի։ Դրա մասին բազմիցս մինչև այդ օրը միջնորդները հայտարարել։ Խնդիրը ինչու՞մ է կայանում։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինչքան Ադրբեջան հետաձգում է դա, դիմակայում է դա, նշանակում է, որ ինքը պատրաստ չի արդյունավետ բանակցությունների։ Այդ տեսակետից հարցադրումը դնելը, որ պահն է, որ արդեն Ղարաբաղը մասնակցի, դա նշանակում է ակնկալել բանակցություններից արդյունավետություն, որովհետև բոլորի համար ակնհայտ է, որ եթե խոսքը գնա բուն բանակցությունների մասին, այդ դեպքում Հայաստանը չի կարող Ղարաբաղը փոխարեն խոսել։ Սրա մասին է խոսքը։ Այսինքն, մի քիչ պարզաբանեք, որ փուլից պետք է Ղարաբաղը մտնի, երբ որ արդեն կա որոշակյություն։ Ես նորից եմ կրկնում, քանի Ղարաբաղը չկա բանակցություն, որևէ տեղաշարժ անհնարին է։ Եվ երբ որ հայտարարվում է Հայաստանի Հանրապետության կողմից, որ Ղարաբաղը պետք է մասնակցի, դա ինձ հուշում է նրա մասին, խոսում է նրա մասին, որ հայկական կողմերը շահագրգիռ են, որ լինեն արդյունավետ բանակցություններ, այլ ոչ թե ինչպես մինչ այդ եղել է, բանակցություններ բանակցությունների համար, այդ ընթացքում ինքը Ադրբեջանը իր ռազմական սպառազինություններն է ավելացնում, այդ ընթացքում իրականացնում է հայեցակությունը իր կարուսչությունը։ Ոսկե դրան է, այսինքն Ղարաբաղի Արցախի մասնակցությունը լակմուսային թղթի պես ցույց է տալի, արդյոք Ադրբեջանը իրոք ցանկանում է հարցի կարգավորում, քանի ինքը դիմակայում է, ուրեմն չի ցանկանում։ Այստեղ էլ խնդիրը իրեն դաշտում է, ինքը պետք է ցույց տա, եթե ինքը ցանկանում է բանակցություն, եւ ինքը ցույց չի տալիս եւ դեմ է, որպեսզի Ղարաբաղը բանակցային կողմ լինի, դա նշանակում է փակուղի է բանակցությունների այս գործընթացը գնալու։ Բանակցությունները ասելով ինչ ենք հասկանում, 20 տարուց ավել բանակցություններ է առաջ ընթաց տեսել ենք։ Դուք ասեք, իհարկե ոչ, միակ առաջ ընթացը, որը ժողովուրդները իրենց մաշկի վրա զգացել են, դա 94-95 թվականի ռազմական գործողությունների դադարեցման մասին համաձայնագրերն են։ Բայց մյուս կողմից մենք միշտ պետք է հիշենք, որ այս բանակցություն կոչվածը ունի երկու հարթություն։ Մեկը կապված է կողմերի դիրքորոշումները մերձեցնելու, երկարքավորման հասնելու հետ, իսկ մյուսը թույլ չտա, որ վերսկսվեն ռազմական գործողությունները։ Այս երկու հարթությունն են։ Դրա համար, երբ որ մենք ասում ենք բանակցություններ, ապա մենք պետք է գիտակցենք այդ երկու հարթության առկայությունը։